Ինչքան ընդդիմադիր համայնքապետ կա, կալանավորված են։ Ձեր կարծիքով իշխանություններին այս տարբերակով կհաջողվի՞ պահել իրենց իշխանությունը, դեռ մի բան էլ 2026-ին ստանալ ժողովրդի քվեն։ Ասես որ սաղին էլ բռնի, կալանավորի, բա իրե գործը հաջող կեղնի, դա ո՞նց։ Կարող ա։ Դա էլ տարբերակ ա։ Սաղին սենց փակում ա, որ անցնի, էլի։ Եթե ժողովուրդ տեղի չի ան։ Հա, կարող ինձ էլ կա բռնի, էդ հեչ։ Իրա համար էդ սովորական բան է։ Վախենում է Սամվել Կարապետյանից, դրա համար էլ պահում է։ Մինչև ընտրություններ իմ կարծիքով կպահի։ Ես կուզեմ վեր անել մարդկանց տեղը, որ հիմա են այնտեղ, ինքը ինար այնտեղ։ Ինքը ինար այնտեղ, այդ ամեն բանը ինքը քաշի։ Լուղջից տեղը ինքը ինար այնտեղ։ Ես կուզեի դի իներ։ Բայց այնը որ թուրքի գլուխը խոնարհում է այդ բանը։ Դե ճնշումը ֆիզիկավորի, ճնշումը ստեղծում է մի ուրիշ ճնշում, չէ՞։ Պրուժինի նման, պրուժինը ինչքան ձգվեց, այդքան ավելի հզոր է խփվել։ Հիմա ինքն էլ չի իմանում ինչ անի։ Եվ փրփուրներից կախված մարդ։